Հայաստանը Թուրքիայի համար վերջին պատնեշն է հարավկովկասյան հեգեմոնիայի համար։ Փաշինյանը հիմա որքան էլ շատերի համար զարմանալի լինի, իր իշխանությունը պահելու արտաքին ուժերի կոնսենսուսը գտել է։ Իրեն թույլ են տալիս կալանավորել, չունենալով կալանքի համար բավարար հիմքեր, օգտագործել ոստիկանական ուժերը, անել հայտարարություններ, որոնք եթե անեին Քոչարյանը եւ Սարգսյանը, ապա Արևմուտքը մի այնպիսի բացասական արձագանք կտար, որ տխուր կթվար երկուսի համար էլ, էլ չեմ ասում պատժամիջոցների մասին։ Ուրեմն Փաշինյանի ներում են դրսից ու թույլ են տալիս գործել ազատորեն։ Փաշինյանը կնքելու է եւ խաղաղությունը, եւ Թուրքիայի հետ սահմանի բացումն ու դիվանագիտական հարաբերությունների հաստատումը առանց նախկին պատմական թեզերի ու օրակարգերի։ Ինքն արդեն ցուցադրել է Սփյուռքին, որ Սփյուռք սպասարկող չէ։ Գնացեք ձեր հարցերը ձեր համայնքներում լուծեք։ Փաշինյանը նաև հաշվարկում է, որ ինքը թեպետ ունի ցածր վարկանիշ, բայց այլ ցածր վարկանիշների ցանկում իր վարկանիշն ամենաբարձրն է, ուրեմն ազատ է գործել, քանի որ նվազների մեջ առաջնորդն ինքն է։